Մանուկյան Production-ը և Գյումրու Ջազ Ակումբը ներկայացնում են։ ՀԱՀ 1965 թվական, նոյեմբեր, Փարիզ։ Դիզի Գիլեսպի հայտնի ստեղծագործությունն է, Կոնալմա։ 2010 թվական, նոյեմբեր, Հայաստանում ստեղծվում է ևս մեկ Կոնալմա, այս անգամ ջազ բենդ։ Փողահար Երվանդ Մարկարյանի և Դաշնակ Արուի վոկալիստ Նարինե Արաքելյանի նախաձեռնությամբ ստեղծված խումբը դուետից աստիճանաբար վերաճում է օկտետի։ Խմբի անվանումը իսպաներենից թարգմանաբար նշանակում է «Իսրտե», որը հանդիսանում է նաև այս խմբի առաջնային սկզբունքներից մեկը։ 2013 թվական, Կոնալման, Գյումրիի ջազ ակումբում։ Ջազի և Գյումրի նախագծի 5-րդ համերգի հյուրը Կոնալմա բենդը առաջին անգամ էր Գյումրիում, իսկ խմբի ղեկավար Երվանդ Մարկարյանը արդեն 2-րդ անգամ էր նախագծի շրջանակներում։ Առաջին անգամ հանդես էր եկել Չիկո և ընկերներ խմբի կազմում։ Հենց այդ համերգից հետո էլ որոշում կայացվեց, որ Երվանդ Մարկարյանն իր խմբով ևս ներկայանալու է գյումրեցի ջազասեր ունկնդրին։ Դրական շատ լավ էմոցիաներով ենք լսված, եկել ենք այստեղ։ Ես գիտեմ, արդեն եղել եմ այստեղ, էլի Չիկո ընդ ֆրենցով, և շատ ոգևորված եմ եղել այդ համերգից հետո, որտեղ ուղղակի հանդիսատես եղել է ֆանտաստիկ։ Ինձ շատ հաճելի է լինել Գյումրիում, և ժողովրդին ես շատ ջերմ եմ ընդունում, բացի այդ վիրտուալ կապերից, այնքան ջերմ են, ինչ մեկ եկանք հասանք Գյումրի, նույնիսկ ճանապարհին համարներն են իմացել, չգիտեմ որտեղ զանգահարեն, կարծես եք Գյումրի շատ հաճելի էր։ Ինչպես երաժիշտներն են խոստովանում, չնայած խիստ հագեցած գրաֆիկին, այս համերգին յուրահատուկ են պատրաստվել։ Խմբի անդամներից մեծ մասի համար սա գյումրեցի հանդիսատեսի հետ առաջին ծանոթությունն է։ Պատասխանատվությունը, սակայն, միայն նշվածով չի պայմանավորվում։ Ասում են, Երևանում կա ձևավորված կարծիք գյումրեցի ունկնդիրների մասին։ Պետք է ասեմ, որ մենք յուրահատուկ պատրաստություն ենք տեսել մինչև այս համերգը, այսօր կհնչեն շատ պրեմիերաներ, այսպես ասած, նոր գործեր, որ երբեք չի հնչի այս խմբի կատարմամբ, նույնիսկ Երևանում։ Գյումրի հանդիսատեսը ինչ-որ մի բանով առանձնանում է, յուրահատուկ հանդիսատես է, և շատ ջերմ, ամենակարևորը շատ ջերմ, այսինքն լսում են մեծ հետաքրքրությամբ, հետաքրքրվում են, այս դա շատ երաժշտի համար դա շատ հաճելի է։ Երևանը պատմում է, որ շատ հաճելի նախ փոքրիկ քաղաք է, շատ ժողովուրդը շատ ազնի, և բնականաբար տաղանդավոր մարդկանց քաղաք, այս հողը և ջուրը շատ մեծ տաղանդներ ա տվել։ Կոնալմայի հիմնական սկզբունքներից կարելի է առանձնացնել այն, որ վերջինս չի սահմանափակվում որևէ ջազային ոճով, մատուցում է մեղեդիկ երաժշտություն։ Որպես ջազ երաժիշտներ, թեև կարևորում են ջազում համարձակ փորձարարությունները, սակայն նշում են, որ ոչ պրոֆեսիոնալ լսարանի համար դրանք կարող են դժվարամատչելի լինել։ Նման խնդրից խուսափելու համար խումբն իր երկացանքում ներառել է ունկնդրին առավել հասանելի ջազային կոմպոզիցիաներ։ Հենց այստեղ էլ կարևորվում է մատուցված երաժշտության մեղեդայնությունը։ Առաջի հերթը մելոդիկ երաժշտություն ներկայացնել։ Նույնիսկ սոլոները աշխատում ենք հնարավորինչափ մելոդիկ կառուցենք, անպայման պարտադիր, ու ամեն առաջի հերթին բարձր տրամադրություն պարգևել։ Հոկտեմբեր կինոթատրոնի դահլիճում համերգի նախապատրաստական աշխատանքներն են։ Երբ ասում ենք ջազ, առաջին հերթին ի նկատի ունենք իմպրովիզ։ Ջազի և Գյումրի նախագծի 5-րդ համերգը առանձնահատուկ էր նաև սրանով։ Պատահական չէր, որ երաժիշտների միջհամերգային փորձերը մարդաշատ էին։ Համերգին ընդառաջ յուրատեսակ իմպրովիզ էր ստացվել։ Կոնալմա խումբը Գյումրիի դեղցանիկ համույթի սաների հետ այս համերգին անակնկալ էր նախապատրաստել։ Համերգի շրջանակներում այսպես համպատրաստից շատ պատահական որոշվեց, որ դեղցանիկը անակնկալի տեսքով մեկ կամ երկու համարով երեխաները ելույթ ունենան, չգիտեմ ինչքանով կստացվի, որովհետև երևի թե իրենց առաջին, ասենք, այս սերնդի մասին է խոսքը, առաջին, ասենք, բենդի հետ համատեղ ինչ-որ համերգ է լինելու։ Ձեռք էր բերվել վիրտուալ պայմանավորվածություն, ընտրվել էր բենդի երկացանքից մի քանի երգ, ընդամենը նախապատրաստվելու համար 2 օր։
Կինո Օկտեմբերի դահլիճում առաջին համատեղ փորձն է։ Ջազի և Գյումրի նախագծի նպատակներից մեկն էլ հենց սա էր, որտեղ երիտասարդ երաժիշտները ոչ միայն կենթանի կատարմամբ լսեն և ծանոթանան հայ ջազմեններին, այլ նաև իրենք էլ մասնակցություն ունենան Գյումրիում ջազային կյանքի ակտիվացմանը։ Բենդի երաժիշտները բարձր գնահատեցին երեխաների պատրաստվածությունը։ Պրոֆեսիոնալ երաժիշտները լավ են հասկանում երիտասարդների հոգեբանությունը, և որպեսզի երեխաներն իրենց ավելի ազատ զգան բեմում, նրանց անվանում են կոլեգաներ։ Եվս մի քանի նկատ առում և ամեն ինչ պատրաստ է համերգի համար։ Պատրաստ է նաև անհամբեր հանդիսատեսը։ Շատերը գործերից այսօր, որ դուք լսեք, դա առաջի անգամ հնչում մեր խմբի կատարմամբ, որովհետև մենք շատ տոնական ենք պատրաստված ու կարծում եմ, որ դուք էլ կզգաք մեր տրամադրությունը։ Այն, որ խմբի երկացանքը ընտրված է շատ ճիշտ, ակնհայտ է դառնում առաջին երկու կատարումներից հետո։ Սկզբունքը պարգևել բարձր տրամադրություն, ավելի քան համապատասխանում էր իրականությանը։ Դալիճի ոգևորությունն ակնհայտ էր, երաժիշտներինը փոխադարձ։ Լատինո, ֆանք, ֆոլ։ Արված էր ամեն ինչ բավարարելու յուրաքանչյուրի երաժշտական նախասիրությունը, ինչպես համաշխարհային հայտնի կոմպոզիցիաներ, այնպես էլ կոմիտասյան երգերի ջազային մշակումներ։ Մյուս ծագոցյան էլի կոմիտասինը պատկանում։ Երկինքը ամպել է, ես չեմ մասնակցում այս գործի մեջ, ես դալիճից ուզեք ուղակի կուզենեն լսեմ իմ ընկերներին, ցանկանում եմ իրանց առաջացնել։ Այնինչ տեղի էր ունենում բեմում, իր արտացոլումն էր գտնում դահլիճում, մթնոլորտը տոնական էր, իսկ երբ հանդիսատեսին ներկայացվեց նաև անակնկալը, ոգևորությունն էլ ավելի մեծացավ։ Դեղցանի քամույթի սաները կոնալմա բենդի հետ գյումրեցիներին նվիրեցին 3 երաժշտական համար։ Համերգը շատ բան փոխեց ինչպես երաժշտական ճաշակի, այնպես էլ ունկնդրի մտածելակերպի մեջ։ Եթե մի ստվար զանգվածի համար ջազը և Գյումրին դարձել է հաճելի ավանդույթ, ապա մյուսների համար սա առաջին կենդանի ծանոթությունն է ջազի հետ։ Սա այն դեպքն է, երբ առաջինը դառնում է սկիզբ։ Նախատեսվածից ավելի տևած համերգի ավարտից հետո հանդիսատեսը երկար ժամանակ ոտնկայս ծափահարում էր։ Ջազը պարտ երաժշտություններ ամեն մարդու հասանելի չէր, ու թվում էր, որ ես պիտի ցանցրանամ, բայց առաջ անգամ մասնակցեցի և իրոք մեծ բավականություն ստացա, շատ լիցքաթափվեցի և ավելի ճիշտ դրական լիցքերով լիցքավորվեցի այս համերգից հետո։ Շատ ուրախ եմ այսպիսին համերգներին մասնակցել, շատ էյֆորիա ապրեցինք այսօր, արդեն 5-րդ անգամ, ես հույս ունեմ, որ շաբաթը գոնե մի անգամ այսպես էյֆորիա կապրենք։ Այս խումբը ինձ չթաքցնեմ կարծիքս ամենաշատը դուր եկավ, ամենա երևի թե ամենավորակյալ երաժշտությունն էր, իրենք այդքան շատ հայտնի չէին մեզ համար ամենայն դեպս, բայց ամենալավ երաժշտությունը իրենց կողմից մատուցվեց։ Չեմ ուզում ես իհարկե համեմատականներ անցկացնել մնացած բոլոր ջազ համերգների միջև, բայց եւ այնպես սա ամենաամենան էր։ Գյումրեցիները երաժշտասեր հասարակություն են եւ ջազի նկատմամբ ունեին որոշակի պատկերացում, բայց հիմա այս ձեր ծրագրերով շատ հետաքրքիր ձևով ծանոթանում են Հայաստանում գոյություն ունեցող ջազ խմբերի հետ եւ շատ հաջելի է նմանակարգի համերգները։ Ջազը իմ պատկերացումների մեջ, ասենք, բնավ չհամապատասխանեց նրան, ինչ ես տեսա, եւ դա լավ իմաստով, որովհետեւ մի տեսակ նրբին էր ինքը, մի տեսակ լիրիկա կար մեջը, շատ շատ լավատեսություն, չգիտեմ, գարնան նման ջազ էր։ Բանիսատեսը շատ ջերմ էր ու ամեն երաժշտական մելիզմները, թե
չգիտեմ էլի, տենց ամեն ինչ ընկալում էր ու հասկանում էր նենց, ոնց որ մենք ուզենայինք, որ փոխադարձը լիներ հանդիսատեսի կողմից։ Գյումրի հանդիսատեսը ավելի ոգևորված էր, ավելի կարոտ։ Ես նկատեցի մի բան, որ մարդիկ բավականին տեղյակ են երաժշտությունից, բայց իրենք, ասես ասած, առ չեն ունենում կենթանի կատարումներ լսեն ու պետք է շատ պատասխանատու նվագել իրանց մոտ։ Շնորհակալություն Գյումրի, շնորհակալություն Գյումրի հանդիսատեսը, շնորհակալություն Կոնալմայի երաժիշտներին, բոլորին շնորհակալություն, ես շատ զգացված եմ այսօր, իմ համար շատ ուրախ օր էր, շատ ուրախ տոն էր այսօր։ Մի քիչ հոգնած եմ, մի քիչ հուզված եմ, մարդկանց խոսքերը, մոտեցումը, որ շատ մոտեցան, ազնապես խոսեցին, շատ հուզիչ էր, շատ սիրեցի ես Գյումրին։ Նույն ոգևորությամբ էլ երաժիշտներն են համերգից հետո խոսում Գյումրեցի հանդիսատեսի մասին։ Ջազը և Գյումրի նախագծի 5-րդ համերգը արդեն կայացած իրողություն է, իսկ նախագիծը հաջողված կարելի է համարել նվազագույնը այնքանով, որ իրական արվեստը գնահատողների թիվը ակնհայտորեն աճում է։